Զմերային ողջույններ, իմ փոքրիկ տաղանդավոր նկարիչներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ձեզ է ողջունում մուլտաշխարի ամենաբարի նկարիչ Չերրի մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամները և տեսախցիկի եթերում գտնվող մեր Քերրին, ժամապահ Քերրին, ով երկար ժամանակ կտա, քանի որ ես խոստացել էի, որ ամանորյա թեմաներով ձեզ հետ մուլտիպլիկացիոն կերպարներ ենք նկարելու։ Ինչու, որպեսզի հասցնենք հենց այդ հերոսներից տոնածառի խաղալիքներ պատրաստել և կախել ձեր եղեններից։ Պատրաստ եք, դուք հիմա ձեր սպիտակ թղթիկները փռում եք, գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը որպեսզի սխալվելուց ուղեք և վերցնում եք կախարդական սև մատիտը, Քերրի մուլտիկնիկի հետ միասին նկարելու ենք Ձմեր պապի, Սանտա Կլաուսի, Ձեդ Մարոսի կամ Կաղանդ պապի եղնիկներից մեկին։ Դե իհարկե մուլտիպլիկացիոն և ավելի դյուրին հեշտ ձևով ենք նկարելու։ Քանի որ Քերրի մուլտիկնիկը ցանկանում է, որ դուք շատ դյուրին ձևով նկարեք և ձեր նկարածից մեծ հաճույք ստանաք։ Պատրաստ եք, ես վերցնում եմ իմ վարպետ մատիտը, ձեզ սովորեցնում եմ նկարել Ձմեր պապի կամ Սանտա Կլաուսի եղնիկներից մեկին։ Հենց այս հերոսին հետագայում դուք կարող եք կտրել ստվարաթղթից և կախել ձեր եղևնուց։ Գնացինք, ինչ ենք անում, սիրելի փոքրիկ բարեկամներ, համարյա թե քաղցրան տանձի նման մի պատկեր եք նկարում վերևի մասում, տեսեք, այսպիսի մի պատկեր։ Հետո եղջյուրներն ենք նկարելու մեր եղնիկի, դեպի ձախ փակագծի նման կոր գծիկ, հավասարաչափ, եթե լինի շատ լավ կլինի, դեպի աջ կոր գծիկ, հետո նկարում ենք պոզիկները, եղջյուրները, մեկ, շատ լավ կլինի, որ ձախ եղջյուրը համարյա թե հայելու նման կրկնվի, այսպես, օպ, պոզիկները պատրաստ են, եղջյուրները պատրաստ են, հիմա հենց պոզիկների ներքևի հատվածից տերևիկի նման պատկեր ենք նկարում, մեկ, երկու, սա ականջներն են սիրելի փոքրիկներ, ականջներին ես խորություն կտամ, դունչիկը առանձնացնելու ենք, հետո նոր քիթիկը նկարենք, տեսեք, այս մասից, կոր գծիկով դունչիկը կառանձնացնեմ, հետո մեծ քիթիկ կնկարեմ, այսպիսի պատկեր, ժպտացող բերանիկ, ժպտի կայլ է փակագծել, մեկ, երկու, հիմա ես աչքերն եմ նկարելու սիրելի փոքրիկ բարեկամներ, երկու ձվաձև աչքեր կտանք, մեկ, երկուս, հետո կիսա լուսնաձև սևիկները, մեկ, երկուս, շատ լավ է, թարթիչներ, մեկ, երկու, երեկ, մեկ, երկու, երեկ, կարճ թարթիչներ և ստորակետի նման ունքեր, լավ է, կետիկներ, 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 ես հիմա ավելի մուլտիպլիկացիոն մարմին պետք է նկարեմ, կանգնած եղնիկ, ինչպես մարդիկ, այդպես կնկարեմ, դուք էր, Քերրի մուլտիկնիկի հետ շարունակեք այդպես նկարել, հիմա շերտիկներ, իպր, իպր, պարանոցի շարֆիկն է սա, այն կարող է ծածանվել, մարմինը ավելի հեշտ եմ սովորեցնելու նկարել, պարկի նման պատկեր եք նկարում, օպ, թևիկները, շատ դյուրին, սա մեկ ձերքը, հիմա սովորելու ենք թաթիկը նկարել, կարծես թե ավելի ճիշտ կճղակը, եթե նա եղնիկ է, կոր գծիկ, կոր գծիկ, տեսեք, մյուս ձերքը այսպես կպարզենք առաջ, շատ լավ կլինի, որ հավասար լինեն, էլի, կոր գծիկ, կոր գծիկ և ուղիղ գծիկ, թաթիկը պատրաստ է, ոտքերը, ոտքերը նույն ձևով ենք անելու, այսպիսի մի պատկեր, մեկ, երկու, էլի կճկակներ կնկարենք, մեկ, երկու, ոպ, ոպ, ներքևի մասը ավելի հաստատում, ուղիղ, մեկ, երկու, ոպ, ոպ, կարող ենք նաև Ձմեր պապիկի գոտուց նվիրել մեր եղնիկին, ոպսի գունեղ լինի ներկելուց, շատ լավ է,
դուք պատկերացրեք, եթե այս եղնիկին, ասենք այս փոքրիկ չափով նկարեք, ստվարաթղթի վրա, հետո մկրատով կտրատեք, վերևից թելիկ կախեք, երկու կողմից ներկեք և կախեք ձեր եղևնուն, շատ գեղեցիկ լինի։ Հիմա ասեմ, ինչ ենք անելու, ես մուկ դեղին մատիտը կվերցնեմ, շականակագույնը, որպեսի եղնիկին ներկեք, ինչ ենք անում, շականակագույն մատիտով, ուղակի մեր եղնիկին ընդգծելու ենք, ավելի բաց շականակագույնը վերցնենք, ուր է, ավելի բաց, այսպես ընդգծելու ենք, սպիտակ մասեր ենք թողնելու, տեսեք, կոպերն եմ ես ընդգծելու, որպեսի սպիտակ մնան աչքերը, այտերն եմ ներկելու, շատ լավ է, անցնում ենք, քանի որ բաց շականակագույն մատիտը մեր ձեռքում է, անցնելու ենք մարմնին, ձեռքերը, շատ կուզենեի, որ աչակողմյա և ներքևի մասից ձեռքերը կլորացնեք այսպես, անցնում ենք մարմնին, մինչև գոտին ընդգծում ենք, այսպես, շարֆիկն էլ ենք ընդգծում, հիմա փորիկի ներքևի հատվածն ենք ընդգծելու, որպեսի հեշտ ներկենք սիելի փոքրիկ բարեկամներ, փորիկն ենք ընդգծում, շատ լավ է, հիմա սկսում ենք ներկել, թույլ երանգով, որպեսի հետո մեզ նաև օգնության գա մուկ դեղին մատիտը, այսպես, շականակագույն մատիտը իր աշխատանքը կավարտի, հետո գունեղ մատիտները մեզ օգնության կգան, եթե նկատում եք, ես ոտքերի ձեզնից ձախակողմի հատվածն եմ միայն շատ ներկում, որպեսի ոտքերը կլորանա, վերջ շականակագույն մատիտը իր աշխատանքը կատարեց, վերջացրեց, հիմա մեզ պետք է մուկ դեղին մատիտը օգնության գա, եկեք մուկ դեղին մատիտով նախ և առաջ եղջյուրները ներկենք, այսպես ընդգծելով, ամեն ինչ արեք, որպեսի ձեր նկարած պատկերից ձեր գունավոր մատիտով դուրս չգաք, իսկ եթե դուրս է գալիս, դուք ունեք, ինչքան ժամանակ ունենք, քերի, դեռ երկար ժամանակ ունենք, հետո եթե գծիկից դուրս եք գալիս, ռետինե ջնջոցով մաքրեք, նորից նկարեք, ինչպես քերի մուլտիկնիկը, հիմա ես ձախ եղջյուրն եմ ընդգծում, այսպես, շատ լավ է, սկսում ենք ներկել, կահել է սպիտակ փայլիկներ թողնել, շատ լավ է, կանցնենք արդեն մարմնին, սպիտակ թողված հատվածները սիելի փոքրիկներ, դեղի մատիտով այսպես ներկելու ենք, դեղին մատիտն էլ, երբ որ իր աշխատանքը ավարտի, վերջացնի, անցնելու ենք հաջորդ կճղակներն էլ կուզենամ, որպեսզի դուք մուկ դեղին մատիտով ներկեք, անցնում ենք մարմնին, շատ լավ է, կարծում եմ 4-ից կամ 3-ից 6 տարեկան փոքրիկ նկարիչները հիմա ուրախ են, որ քերի մուլտիկնիկը իրենց շատ դյուրին ձևով սովորեցրեց նկարել մուլտիպլիկացիոն ձմեր պապիկի այս գեղեցիկ հերոսին, եղնիկին, քիթիկը, քիթիկը վարդագույն եմ ներկելու, տեսեք, այսպես, նույնիսկ աչակող միամ ասում փայլիկ եմ թողնելու, շարվիկը կան աչ եմ ներկելու, դուք ինչ գույնով ծանկանում եք, հենց այդ գույնով էլ ներկեք սիելի փոքրիկներ, կանի որ ձեր հերոսն է, կարող եք ձեր հերոսին այլ շարվիկ տալ, հիմա ես ընդգծում եմ շարվիկը, սպիտակ մասեր անպայման թողնում եմ, հետո բաց դեղին մատիտով այն կերանգավոր եմ, տեսեք, ինչ սիրուն կստացի, եթե դուք էլ եք յուղա մատիտով նկարում, հետո ժամանակ կունենոակ մատիկով կարող եք այն լղոզել, ոպսի ավելի նկարը լավ ստացվի, և շրթունքն եմ ընդգծելու այսպես, լավ է, բաց չէ, անցանք, մուկ կապույտը վերցրինք, գոտին, կարող էինք սև ներկել, բայց գունեղ լինելու համար ես այն որոշեցի կապույտով ներկել,
Այսպես երկաթյա մասը դեղին մատիտով ոսկե փայլ կամ։ Շատ լավ է, ինչ անենք սիրելի փոքրիկ բարեկամներ, ուղղակի թղթիկից պետք է փոքել։ Կապույտ մատիտով այսպես կերենգավորենք մեր հերոսին, ստվերներ կանենք ոտքերի տակ, այսպես։ Վերևի հատվածն էլ, դա է բաց կապույտ մատիտով ներկել, եթե նա ինչ-որ մի տեղ է, ասենք խրճիթում, գուցե այլ գույնով կարելի է երանգավորել, ես գունեղ լինելու համար նարնջագույն մատիտով այսպես մի փոքր մեր հերոսին կնդգծեմ։ Պոզիկներն էլ որպեսի լավ Երևան, այսպես սպիտակ թղթիկը կճնշենք սիրելի փոքրիկ բարեկամներ, ու ձեր հերոսը ավելի գեղեցիկ, ավելի հետաքրքիր Երևան։ Իսկ եթե որպես տոնածառի Երևանու խաղալիք եք ուզում, որպեսի ձեր հերոսը դառնա, երբ որ նկարում եք, դե ասենք խաղալիքի չափով, անպայման մկրատով կտրում եք ձեր հերոսին, հետո թելիկը կկախում ու կախում եք Երևանուց։ Ինչպես եմ, Քերի, ապա ցուցադրի, որպեսի փոքրիկները տեսնեն, ինչ գեղեցիկ, շատ դյուրին ձևով նկարվող մենք եղնիկ ստացանք, ինքն էլ ծմեր պապիկի եղնիկներից։ Այսքանը իմ շատ սիրելի փոքրիկներ, Քերի Մուլտիկնիկը, Մուլտիկնիկ ստեղծագործական խումբը այսօրվա համար այսքանն էր պատրաստել։ Հաջորդ հաղորդմանը նոր մուլտիպլիկացիոն կերպար կսովորենք նկարել։ Նորից եկեք հիշեցնեմ մեր հասցեն, որպեսզի ուղարկեք ձեր նամակներն ու նկարները։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, Կենտրոն հեռուստաընկերություն, Մուլտիկնիկ հաղորդման ուղարկեք ձեր գեղեցիկ առաջադրանքները, լավագույն նկարները։ Ես ասում եմ, միշտ, եթե դուք շատ-շատ լավ եք նկարում, այս անգամ ոչ թե միայն կուղարկեմ կախարդական փոստարկղ ձեր նամակները, որպեսզի մուլտաշխարհի հերոսները տեսնեն, լավագույն նկարները, շատ լավ նկարած նկարները ուղարկելու եմ ձմեր պապիկին։ Պայմանավորվեցինք, վերջ։ Իսկ հիմա մեր ժամապահ Քերին ասում է վերջ, ժամանակը մոտենում է ավարտին, պետք է հրաժեշտ ենք մեկս մյուսին։ Իհարկե մեր եղնիկի հետ միասին։ Ժամապահ Քերին, մեր ձմեր պապիկի օգնական եղնիկը, մուլտաշխարհի բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամներն ու Քերի Մուլտիկնիկը հրաժեշտ ենք տալիս ձեզ, իհարկե հանդիպելու ակնկալիքով, հանդիպելու ենք, որպեսզի նոր հերոս ձեզ հետ միասին նկարենք։ Իսկ հիմա այլ բուլդը։ Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa.